Իրավական շաբաթ։ Պաշտպանները հանցավորության դեմ պայքարը ձևական են համարում, ինչու են նրանք այսկերպ տրամադրված ու ում մեղավորությունն են նրանք տեսնում։ Բնակչության 10% հիվանդների հացի խնդիրը չի լուծվում, ինչպես կարող է լուծվել 100%-ի խնդիրը։ Ալյուրի հարստացման ծրագրի վտանգների մասին ահազանգում են մասնագետները։ Ալյուրի հարստացման մասին օրինագիծը հիմնավորված չէ, ունի լուրջ բաստողումներ, իսկ համապատասխան ծրագրի իրականացումը խախտելու է սպարողի ազատ ընտրության, տեղեկացված լինելու և մի շարք այլ իրավունքներ։ Հասարակության առողջությանը վերաբերող այս խնդրին անդրադարձել են ոլորտի մասնագետները։ Մանրամասները Աստղիկ Կարապետյանի պատրաստած ռեպորտաժում։ Համաձայն ծորենի Ալյուրի հարստացման մասին օրինագծի օրական 30 տոննա և ավելի հզորություն ունեցող ալրաղացներում բարձր և առաջին կարգի ծորենի Ալյուրը հարստացվելու է պրեմիքսներով, այսինքն վիտամին հանքանյութային հավելումներով։ Որպես հիմնավորում նշվում է, որ հարստացված ալյուրի դեպքում կբարելավեն երեխաների վերարտադրողական տարիքի կանանց, ինչպես և չափահասների առողջության ցուցանիշները, կապված երկաթի և ֆոլատթթվի անբավարարության հետևանքով առաջացող հիվանդությունների նվազման հետ։ Սակայն մի խումբ քաղաքացիներ պնդում են, որ այս ծրագրի իրականացումը ոչ միայն կարող է աղետալի հետևանքներ ունենալ հասարակության առողջության համար, այլև դրա հետևանքով խախտվելու են մարդկանց մի շարք իրավունքներ։ Արդյոք մենք ընտրության իրավունք կունենանք գնելու չհարստացված հաց։ Օրենքի նախագծում ասում է, որ շուկայի 80-ից 85%-ը պետք է հարստացված հաց լինի, հարստացված ալյուր, և դրանից պատրաստված արդեն սննդամթերք, մակարոնեղեն, խմորեղեն և այլն, հա։ Բայց իրականում այդ գյուղական ալրաղացներն են, որոնք արտադրելու են չհարստացված ալյուր։ Մնացած խոշոր ալրաղացները, ոչ 30,000 տոննա, 30 տոննա և ավել հզորությամբ ալրաղացները, դրանք բոլորը հարստացված ալյուր են արտադրել։ Այսինքն Երևանում մենք գրեթե հնարավորություն չենք ունենալու ձեռքբերել չհարստացված ալյուրից հաց։ Իրազեկ և պաշտպանված սպառող հասարակական կազմակերպության նախագահ Բաբկեն Պիպոյանը նշում է, որ սպառողի հիմնական իրավունքներից մեկը ազատ ընտրության իրավունքն է։ Նա նաև մատնանշում է հացի շուկայում այսօր առկա խնդիրը, երբ հաճախ հացի վրա չկա մակնշում քաշի, պարունակության պահպանման ժամկետների վերաբերյալ և մտահոգություն հայտնում, որ ապագայում էլ խախտվելու է սպառողի տեղեկացված լինելու իրավունքը։ Մենք մի քանի շրջայց ենք արել փոքրիկ վարչական շրջաններ, այս հետազոտություն չի կարելի համարել որ փաստացի տվյալներ, որով ճշգրիտ, բայց մոտավորապես ունենք հետևյալ պատկերը. 95%-ը պատրաստում են հենց խոշոր ալրաղացներից գնված ալյուրով, այսինքն ըստ էության մենք ունենալու ենք 95% Երևան քաղաքում հարստացված ալյուրից պատրաստված հաց։ Եվ սա իր հերթին ծնելու է հետևյալ պրոբլեմը նաև։ Շատ կարևոր է հասկանանք, թե ընդհանրապես խախտումները ինչպես են ծնվում։ Պահանջարկ առաջար սկզբունքից ելնելով տնտեսվողը գնում է դեպի օրինախախտման, այսինքն ինչ է կատարվելու, երբ լինի ավել պահանջարկ, ավելի պահանջարկ, քան 5%-ն է, ալյուր արտադրող ընկերությունները, եթե ոչինչ անգամ չկարողանան այստեղ մանևրելու տեղ ունեն, ապա փոքր հացի փրփրեր ասվածը, հա, կամ իրացնողները գնալու են խախտման, իսկ մենք այդ փորձն ունենք, թխելու են հարստացված ալյուրով, ներկասնեմ որպես չհարստացված։ Մյուս կողմից Բաբկեն Պիպոյանը նշում է օրինագծում առկա խնդիրները։ Նշվում է, որ պետք է ալյուրը հարստացվի պրեմիքսներով, սակայն չի մասնավորեցվում, թե խոսքը ինչ ավելանյութերի մասին է։ Մյուս կողմից վարչական իրավախախտումների մասին օրենսգրքում կատարվելիք փոփոխությունների համաձայն, այն տնտեսվարողները, որոնք չեն հարստացնի ալյուրը, կտուգանվեն 1.5-2 միլիոն դրամի չափով։ Վտանգավոր մթերքի թողարկման համար վտանգավոր մթերքի տնտեսվարող սուբյեկտը տուգանվում է մեր երկրում 300,000 դրամ։ Այսինքն վտանգավոր մթերքի թողարկման համար 300,000 դրամ ենք տուգանում։ Մթերք, որը ուղիղ կարող է վնաս տալ մարդու առողջությանը։ Մթերք, որը հետևանքով աստված մեր ասե, այո, հնարավոր է ունենանք նմացություն։ Եվ դա միտումնավոր կերպով չի արել, քրեական գործ չի արծվում, ընդհանրապես տեխնոլոգիական գործընթաց, պատասխանատվություն 300,000 դրամ։ Հայտնի իրավապաշտպան Արտակ Զեյնալյանը հարցին մոտենում է որպես բժիշկ և նշում, որ նման կոնֆլիկտներ հաճախ են եղել նաև աղի յոդացման հետ կապված, սակայն առկա լրջագույն խնդրի լուծման տարբերակը ալյուրի հարստացումն է։ Արտակ Զեյնալյանին նույնպես չափազանց բարձր են թվում սահմանված տուգանքները։ Նա նաև չի բացառում, որ ծորենի ալյուրի հարստացման մասին օրինագծում առկային թերացումներ։ Կարող եմ ասել, հավաստիացնել ձեզ, որ Հայաստանում
իրավական որոշակյության սկզբունքին չհամապատասխանող օրենքներ եւ այլ իրավական ակտեր բազմաթիվ են։ Չի բացառվում այո, որ այդ օրենքը ունենա թերություններ կամ մարդիկ ունենան արդարացված մտավախություններ այդ անորոշությունների հետ կապված։ Չի բացառվում։ Եվ չեմ ուզում բացառել, որ մտեղ կարող են լինել թաքնված շահեր կամ մի խոսքով բաներ, որ խուսափեն պատասխանատվությունից։ Օրենսդրական տեխնիկայի կանոնների առումով Հայաստանի իրավական դաշտը չի փայլում։ Նշենք նաև, որ Ալյուրի հարստացման ծրագրի նախաձեռնողը ՄԱԿ-ի մանկական հիմնադրամն է, ՅՈՒՆԻՍԵՖ-ը, որը համապատասխան սարքավորումներն անվճար է տրամադրելու։ Հանցավորության դեմ պայքարի արդյունավետության բարձրացման համար փաստաբանները առաջարկում են սկսել հենց իրավապահ մարմիններից եւ դատական համակարգից։ Լուսինե Սահակյանը եւ Լիպարիտ Սիմոնյանը համակարգային փոփոխություններ են առաջարկում։ Մանրամասները Գևորգ Թոսունյանի պատրաստած ռեպորտաժում։ Հանցավորության դեմ պայքարը ձևական բնույթ է կրում, փաստաբան Լուսինե Սահակյանի համոզմունքն է։ Նա պնդում է, որ Հայաստանում գնալով աճում է հանցավորությունը, պայմանավորված ինչպես ոստիկանների անգործությամբ, այնպես էլ արդարադատության պակասով։ Ուստի այս համակարգային խնդիրը, որ կա Հայաստանի Հանրապետությունում, որ ոչ ոք չի ցանկանում իր գործառույթը իրականացնել պատշաճ, հանգեցնում է նրան, որ հանցագործությունը աճում է։ Ըստ փաստաբանի, հանցավորության աճը պայմանավորված է նաև ոստիկանության և վարույթը իրականացնող մյուս մարմինների կողմից քաղաքացիների նկատմամբ կիրառվող բռնության հանգամանքից։ Ոստիկանները ոչ թե ձգտում են և քննիչները վարույթը իրականացնում, ոչ թե ձգտում են, որպեսզի իրենք ավելի արեստավարժ աշխատեն, որպեսզի այլևս օրենքի խախտմամբ ձեռբերված ապացույցներ ձեռք չբերեն։ Այլ ընդհակառակը իրենք հեշտ մեթոդն են ընտրում, իրենք գիտեն, որ իրենք անպատիժ են մնալու, այսինքն ոչ ոք իրեն չի պատժել նույն համար, որ իրենք բռնություն են գործադրել անձի նկատմամբ։ Նրանք ընտրում են այդ մեթոդը, բռնություն են գործադրում անձի նկատմամբ, որպեսզի նրանց կորցնեն ցուցմունքները։ Հետո այդ ցուցմունքները գալիս են դատարան, դատարանն էլ աչք է փակում դրա վրա։ Այն, որ հանցավորությունը զանգվածային բնույթ է կրում, փաստաբան Լիպարի Սիմոնյանի համար առավելի քան ակնհայտ է։ Սա արդարադատության պակասի արդյունք է, համոզված է նա։ Բոլորս էլ տեսնում եւ լսում ենք, որ դեպքեր են լինում, որ ասենք հիմնականում իրական կատարողները չեն պատժվում, մեղավորները չեն պատժվում, անմեղներն են պատժվում, եւ դա էլ իր հերթին է նպաստում, ասենց ասած, այդ հանցավորության շատացմանը։ Հանցավորության դեմ պայքարում կարևորագույն կոմպոնենտներից մեկը կանխարգելումն է, որն ըստ էության վերապահված է ոստիկանությանը։ Փաստաբանի կարծիքով իրավապահ մարմինները այս գործառույթը լիարժեք չեն իրականացնում։ Այսօրվա տեխնիկայի դարում, երբ հնարավոր է ամեն կերպ հսկել այդ ամեն ինչը, կարծում եմ, որ կարողանար, եթե ավելի պաշտարճի կատարել իր աշխատանքը, կարողանար կանխարգել շատ դեպքեր։ Եվ վերջում փաստաբանը համոզմունք հայտնեց, որ Հայաստանում հանցավորության աճին նպաստում են նաև հեռուստատեսությունները։ Ցուցադրվող կինոնկարները, հիմնականում այդ ցելեսերիալներ կոչվածները, դրանց այդպիսին չկա, որի մեջ չլինի բռնության և այդ հանցավորության մասին պատմող երևույթներ։ Չափից շատ են։ Ու դա, ասենք, հասարակության են հիմնականում նոր կյանք մտնող երիտասարդների մոտ նստված կա տալիս։ Այնպես որ փաստաբանները վստահ են, որ հանցավորության դեմ պայքարը պետք է կրի համակարգային բնույթ։ Ահա այն, ինչ առանձնացել էր իրավական շաբաթը ձեզ համար։ Իրացրեք, իրազեք լինելու ձեր իրավունքը, կհանդիպենք մյուս շաբաթ։